Սացիվի, վրացական խոհանոցի յուրահատուկ ուտեստներից մեկը։ Եկեք պատրաստենք արագ եւ հեշտ տարբերակով։ Բոլոր անհրաժեշտ բաղադրիչների ցանկը կտեղադրեմ հոլովակի ներքևի հատվածում։ Մեզ հարկավոր է հավի միսը խաշել եւ առանձնացնել ոսկորներից։ Հեռացնում ենք բոլոր կրճիկային հատվածները եւ իհարկե կաշին։ Միայն փափկամիսը խոշոր կտորներով կտրատում ենք եւ թողնում ենք մի կողմ։ Շատ քիչ քանակությամբ սոխը մի փոքր կարագով տապակում ենք։ Ավելացնում ենք արդեն իսկ աղացած ընկույզը։ Այս զանգվածին ավելացնելու ենք եռման աստիճանում գտնվող մեր մսի արգանակը։ Խառնում ենք եւ մեր զանգվածը այսպիսի երանգ է ստացվում։ Ահա այս զանգվածին էլ ավելացնում ենք համեմունքների փունջը։ Սկզբնականում ես ավելացնում եմ մեկական թեյի գդալ, հետո նոր կարիքի դեպքում որոշ համեմունքներ ավելացնում եմ։ Ցանկը նույնպես կտեղադրեմ հոլովակի ներքևի հատվածում։ Ավելացնում ենք արդեն իսկ մանրացրած ընկույզը, չենք մոռանում աղ ավելացնել։ Իր իսկական բաղադրատոմսի մեջ այստեղ նաև ավելացնում են մեկ ձվի դեղնուց և մի փոքր քացախ։ Ես այն չեմ անում, դրա կարիքը չեմ զգում, այս տարբերակով էլ ավելի համեղ ու յուրահատուկ է ստացվում։ Իսկ եթե հավանեցիք հոլովակը, բաժանորդագրվեք, թողեք մեկնաբանություններ։